Սկզբում պանիկայի մեջ էին, հետո այդ պանիկան կամաց-կամաց անցավ։ Վախենալ պետք չէ։ Մարդ ինչքան վախենում է, այդքան ավելի հիվանդանում է։ Պետք է դու քեզ հույս տաս ու կոփես, աշխատես։ Պետք է քեզ նայես, ստիպած ընդունես, որ կա այդ վիրուսը կա ու ասենք հետևես քեզ այդքան բան։ Գիտեք, մարդիկ ամեն ինչի սովորում են բարձրապես։ Ինչպես սովորեցին մեր սերունդը մալարիա տեսել, խոլերայի։ Որովհետև մարդիկ հաշտվեցին այս իրավիճակի հետ, հասկացան, որ կյանքը շարունակվում է, եւ ինչեւե, եթե պիտի վարակվել, նշանակում է տանն էլ կարող են վարակը վերցնել։ Դրա համար մարդիկ արդեն դուրս են գալիս, շփվում են։ Ստացի այդ դիմակը միշտ, ոնց որ միշտ մեր մոտ է, ասենք, բանկ մտնելուց կամ ինչ-որ հասարակական ու այլ վայրեր մտնելուց միշտ օգտագործվում է։ Հոգեբանական վիճակը փորձել ենք ինչ-որ կերպ տենց հաղթահարել։ Կարգ ու կանոնի սովոր չենք, ինչ ասեմ, շատ վատ է, բայց մեր մենտալիտետը մի քիչ լավ է չի։ Դրա համար էլ հիմա բոլորը նայում ես առանց դնչիկի, առանց բանի բան են գալի։ Չգիտեմ մեծ հաշվով ինչ անենք, ոնց անենք, բայց կարելի է, թե կուզ ասենք արտաքին աշխարհի հետ չփես, բայց պահես բոլոր նորմերը։ Ամեն դեպքում զգուշապ պետք լինել, լավատես լինել, որ ամեն ինչ լավ կլինի։ Կյանքը շարունակվում է, ամեն ինչի մաշտը հարմարվող է, բնության աղետ է, պետք է կարողանանք հաղթահարենք, ուշք գտնենք, պաշտպանվենք նորից։ Մենք պետք է կարողանանք մենք մեզ պաշտպանել, կյանքը շարունակվում է։ Ատել են հնարավոր չէր տունը մնալ, շատ սպիս մեզի ճնշված կզգանք, չի դեմ էլի։ Մեր հայրենը ոչ չի կոտր է, մենք էլ շարունակենք մեր առօրյան, լավ կեղնի, հուսով եմ, որ մեր պետությունը մեզ կնեմ ամեն ինչ լավ կլինի, ես ամեն ինչը չկոտրեմ ժողովրդին։ Եսի Հիվանդ ջան, պատերազմի պիտի վերականգնվի, նորից բոլորն լավ ապրին, անխանութները բացվել են, ժողովրդ աշխույժություն արդեն կա, ամեն ինչն է լավ կլինի, ես լավատես եմ։ Բայց թե ինչ ենք, ամբողջ աշխարհով վերհոմենակ մեզնով չէր։ Բնականաբար մենք վերադառնանք պիտի կյանք, որ կյանքը շարունակվում է։ Ինչ արած, որ այսպիսի իրավիճակ է ստեղծվել եւ պետք է շարունակենք այս իրավիճակի հետ համատեղ ապրել։ Այս նոր իրականությունը, որտեղ մենք պետք է կարողանանք հաշտվել այս վիրուսի գոյությանը, ու ապրել առայժմ իր կանոններով, ինչեւ որ կարողանանք մեր բժիշկները ինչ-որ միջոց գտնեն։ Ինչին էլ տեղ տար, երևի իր տեղը ինքը կգա կգրավի։ Իսկ եթե տեղ չես տալիս հիվանդությանը, ցանկացած բանի, ոնց է, չի գա։ Դա տարական մարդկային հիգիենայա, որը պետք է պահպանվի։ Եվ միգուցե հենց այդ հիգիենայի վատ նորմատիվները չպաշտպանելուց էլ առաջացել է։ Միշտ սկոն ենք եղել, բայց շարունակում ենք այնպես, ոնց որ ապրել ենք, ոչինչից չվախենալով։ Դեռ վախ կա մեջներս, վախում ենք։ Մենք որ ոչ վերջինն ենք երկրագնդի վրա, ոչ էլ առաջինն ենք, կյանք շարունակվել է։ Տնտելացել ենք այդ վիրուսին, հարմարվել ենք, թե հիմա չգիտեմ հետո ինչ կլինի, բայց այդպես է։ Հաշվի առնելով, որ այսպես հարմար չի, այսպես ճիշտ չի, մի քիչ ինկատուր են էլ բոլորը։ Եթե մենք դա չանենք, ոչ մի կառավարություն, ոչ մի արտակարգ իրավիճակ չի, ոչինչ չի կարանա։ Դա մենք պետք է անենք, ինք յուրաքանչյուրս։ Ես եւ դուք եւ անասող մարդը։ Կարծում եմ շատ կշարունակվի, եթե ոչ Հայաստանում, ապա ամբողջ աշխարհում իսկ դրսից եկող գնացողներ կլինեն, կբերեն, պիտի հարմարվենք, բայց դե պահելով սոցիալական հեռավորություն կանոնները։ Ինչ էլ օբրել չլնում, առանց աշխատանք ոնց օբրեն։ Տուն մնալով ինչ, ոչ մի արծի լուծում չի լինում։ Թե սահմանափակումները հանել են, բայց կարծում եմ հնարավոր է ապրել կողքի վիրուսի հետ։ Նորմալին նորմալ է, բայց մենք պետք է շատ ու շատ լինենք։ Այդտենց պետք է հաղթարեն գիրուսը, ուրիշ ձևով չկա։ Անընդհատ փակ մնալով ոչինչ չի ստացվի։ Ոմի պապտինք իրան փոշտան, եթե չենք գտնում վիրուսը բուժելու, ասենք, իր անտիբիոտիկը, ուրեմն պետք է այդտենց հաշտենք, եթե մենք պաշտպանելով մեզ պաշտպանենք, մնացածին ապրենք, կողքի ապրել ենք։ Բուժապի մատնվել պետք չի, բայց կանոնները պահպանել պետք է։ Ամեն մարդ պետք է ինքը իրան սահմանապակա։ Մարդիկ, որ իրան ցանկություն չունենան առողջ ապրեն, իրանցը բժիշկը չօգնա։ Ոնց կա, տենց է պետք է ապրենք, ոչ ինչ պետք է անենք։ Կապրենք։
ինչպես միշտ կապրենք, լավ դուրս կգանք այդ վիճակից։ Համակերպել ենք, բայց ինչ ենք արել, սովորական բան է։ Ինչքան շատ առօրյայում շփվում ես մարդկանց հետ, Երուսաղեմի մեջ ինքան ավելի լավ, բայց թե ինչ անենք, հիմա է սա։ Ինչ է, ինչ է, որտե՞ղ վերական չի։ Դուս գալիս եք, դուս գալիս եմ, աշխատանքի եմ գնում, գալիս, ամեն ինչ նորմալ է։